Ďakujem sami. Ո ասեմ ես դի այդ ես հավատ կեմ բերեն ռամար որ հրաշք կնեմ դես այդ միտքով ես ասում եմ այն դուրը որ բացում եմ բոլոր ամեն ինչը փոխվում էր ասա թե ես ուզում ասա այո ասա դնեստի այլ չվախացավ ես էս սիրուն նստամ հիմա շխտան էլ ընդեղ ջինգտրին այն շիրուրով այն ձևով ես էլ չմամ ինչ մանում ինչա պատահում բերավ թե ես սիրուն նսա թե խմամ մերսի մերսի ոչինչ լոդիա Ելը նորից հետ գնացիմ այնտեղ, ելը նորից եմ պատուհանից թռամ ներս։ Նստամ այնտեղ։ Ես հավատք ունիմ, որ արդեն ես խելքս գնացել եմ գիժվերա։ Հիմա միջև այստեղ ունենակ, հիմա քեզի ձեզի տանեմ հիմա ուրիշ տեղ։ Մոր որ այն ժամանակ հələ չիմ գնացել իմ այս պատմություններ որ չկար, որ նստեր եմ մա տաքսի, որ գնում եմ եղբայրիս տեսամ քաղարկում է որ ես ասամ գիշերներ մենակ դուրս կգայիմ մանկամից Էդին տեսան որտեղ ես մտա կայները մատ մեծ սիրուն խանութ կար շատ հանգանոց բաները կայները բան իմանում որ իձև եմ կողանալու իձև եմ մտել այնտեղ հիմա մեկ այսպես չի որ մարդու ծերը իզուր եթե մարդ մե բանը կողանա մտածում ես այդ ուզից կողանում ինձ մի ասեք ոչ ոք էլ չասի չէ հիմա չեմ ամել սովորություն էսենց այն նոմեն չէ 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 էսենց մեր բան սովորություններ չունեն մարդ անպայման մտածում է եթե մարդ կեղտոտ է մտածում կեղտոտ գործանում եթե շատ նորմալ մեր բան է գործ չունեմ հենց էսենց որ մտածում եմ այնտեղ էդի եկավ եղբայրս որ տարիներով ես չիմ տեսա այն ժամանակ ասում եմ որ հայրս չէր թոնի որ ես այդ այն ասա բարի միլչան ես նայեմ տեսա Ճանչեցի իրան, միասին եկել է, մետանի մեջ եկել է տարիներով հետո, որ էլ արդեն մեզ մամեն մահացապան։ Այո, ասում է, դի շատ ես մեծացել, այսենց բաներ, այդ չտողա ուրիշ բան ասիմ, այն փոքր մատով, այսենց արեց եմ ձի, ասեց, Միլթան, մատ խոսք ասեմ քեզ, ասավ Հիսուս Քրիստոսը կարող է քեզ փրկի և բժշկի։ Ես մինչև հիմա ինձ բան չեմ լսացել, հիմա մեկ միշտ լսացերի մարդկանց, ինգերներ, դոկտորներ, բժիշկներ, հարվաններ, միշտ լսացերի մեկ բան, ինչու համար ես գործն ես անում, մի արա, ձեզի ասեմ շատ հեշտ է մարդկանց համար ասել մի արա, չէ, բայց ճանապարհ չուրստալը շատ դժվար է, փոխարեն ասենք մի արա, ճանապարհ պետք է չուրստանք մարդկանց, ամեն ասում եմ մի արա, ես ինքս էլ իմանում եմ պետք չանեմ, բայց ընկերիմ այդ վիճակի մեջ Բայց տեսան, ես փոք երեխա ինձ մատ ճանապարհ ասում։ Հիսուս Քրիստոս կարող է քեզի փրկի և բժշկի։ Հետո իմացամ Սալմոս 103-ից ասում, որտև փրկություն առաջ։ Բժշկություն ու բան ուրիշները հետո են։ Ամենից մեծ հրաշք ասեմ ձեզի փրկությունը։ Եթե մի օքի ռակ ունեն այստեղ, ես կասեմ առաջ փրկությունը հրաշք է։ Հետո ռակն է։ Ավելի լավ ավարտ փրկությունով մերնի։ Եթե Հիսուսին հասնի, այն չի։ Ասամ, ի՞նչ պետք անեմ։ Էդին ասամ, ի՞նչ պետք անեմ։ Ասա պետք է գաս մեր եկեղեցին։ Ասամ, որտեղ եմ գալու, որ եկեղեցի։ Ասամ, մեր եկեղեցի, եղբայր Էդվարդի եկեղեցի։ Ասամ, մորացի։ Որտեղ այն ժամանակ ես ասամ, ի՞նչ խնդիրներ ունինք։ Ասա, բայց ասում եմ քեզ, եթե գաս, այնենց կանի, օքեյ, ասամ, գվրոշեմ կամ։ Քանի օրից հետո, որ այդամ ես իմ հայրիստանը Են էր էլ է պատմությունը, որ ես գնացիմ, ասամ, մատ էթամ տեսնեմ հիմա, դե ինչ այն լելու, դե ինչ են անում, որտեմ ձի ասերին, որ այդ եգեղեցի հավակում են մարդկանց, աղոթում են հանգարց, ընգնում են կետին, բան են ելնում, ինչ են ասում, հա այդ օպերաներից պանմանը դուրս գալի, ծանման են հանում, թռնում են, նստում են, ինչ են անում, ես ասում եմ, եգեղեցի՞ թռնեն նստե Շատ բանի մեզ, խիստ իմ էսենց մեկիչ, հա, չեմ ամ նվակում, բայց որ ասում են նվակում իմ, սիրում իմ, որտև ես ինքս նվակում իմ, մոր նստած տաքսի մեջ, ասամ, էթամ, տեսամ ոգին խպում է ես, հա, ես առաջ եմ նստել, ես շատ, երկու բանից շատ վատս կկայար, որ պասկասանում շատ էր, տեսում ես մանես կալիս խպա, թաղ, պապ, շուր ես կալիս ընդ է ինգերտը, թե, եթե 100 մետր հերու ես, վիշկա եք ասում, ինչ ասում, Դա 10 մարդ շուրա գալիս ասում ես վատս կկար, կասեմ անուն ունեմ, անունս դար։ Եթե տաքսի մեջ խփավ էստեղ շուրը կամ մի բան, օ տեսամ ինգերներից որ այդ բիզնեսի մեջ այնց է դրագ բանի մեջ հերոին։
Հասաբուրես գնում, ասամ ես շատ մեծ ամոթ էր իմ համար, ասի մետում եմ եջեղեցի մամեկ, ո, աբուրս կտար, եթե աբուրուն է, ասավ ես գնում եմ ենքում, իմ ասամ, որ տաս, ասենք տաս դրամ էր, ուզում էր մեծև աներ, որ տաս դրամը ես տայիմ, ես էլ ուզում մեծև աներ, հիմա ասամ լավ այլ, ես էլ կգցեմ իրա վիզին։ Տեսամ, ես չի եշնում ենդեղ, դվերջը տեսամ, չէ, պետք է ես նստեմ, որտև մոտիկանում ինք են եջեղեցին, որ գրեր ինք ենդեղ, ամեն սեմ մնացեր էր միջև են ժամանակ, տես ես էլ չավ, ես իրա փողն էլ ասեմ, պետք է տամ էլ, ասամը կտեսնեմ էդ, մե 100 մետրեն կոմ էլ չամ, կամանց կամանց նայելով, ես կոմ ենքոմ կամանցուկ եկամ, են էլ եջեղեցի չէ, մատ մեծ տաներ իրա տանի տակը, աթորին, ես կանգ հենց կելներ, գուսե մեկի շատ, աթորին տրե, ես կամացուղ կնացին մտամ հայատը, հայատ եք ասում չէ, բաղը, հայատը մտամ տեսամ, է, այդ տղան են ինք են դեղա, հենց են տղան որ թաքսի, ասամ, դու ես ինչ ես անում, ասամ, բայ դու ինչ ես անում, ասամ, չեմ ամ, ես հենց եկերեմ, այդ ուրպատ էր, Հիսուսը որ խաչում են, այդ ուրպատն էր, Good Friday, yeah. Ասա, չես մամիլթյան, լավ մարդը կանցեն, ենքան էլ, որ մենք մտացում ենք, վատ չեն, արի մատ է թանգցած, ասա, դա հալը կնա, ես մած խախոցը եմ, տեսնեմ արա մտացեմ կամ, թե չկամ, ասա, դե, ես ասամ քեզի, որտև ես բանի մել է, ես իմ ձի էլ արդեն ունդունվեցեն, պետք մարդկանց իմ ձիս վախանան, ինչ ասեմ, պետք անեն, չէ, բամադոր դուրս կկա, ես գնացիմ, ծխախոտը ծխամ, Ethem ners, ethem ners, ethem ners, asam, ethem ners. Գնացիմ ners, տեսան բաներ, աստիճաներ, հետո տեսան ճրախներ, բոլոր բաներ, հաշկված, մոմին վար է, քանի հատ մոմին տրեսենս բաները, շատ իմ համար սիրուն երված, որտև մի հոգի, որ զրսկում է, թե հերոինա ծխում, շատ լույսին չի կարողանա նայի, իմ համար շատ սիրուն էր այդ բանը, վիճակը, Եկամ մեջ չէ, որ գնացիմ ցած, տեսամ, ու, ոգի գիտար են նվակում, ահ, ինչքան սիրում, գիտար են նվակում, մե հոգի երգում էր, մե կլոխս էսենց արան, որտև էսենց էր հոլը, տեսամ, ջահելներ բոլոր ենդեղ նստեր են, ձերներ պարցացրեր են, աղոթում են, Էդվարդի եղբայրն էր, էս սեղանի հետևն էր, հոլի կամյունին ունին, ինչա, այո, էս սեղանի, որ էսենց աղոթում էր, սեղան ենդեղ բոլոր եկերին են առաջ, Երկում ին շատ կամաց մատ երկ, իմձի շատ սիրուն չուրս երևաց ենդեղ, իմ աշկով տեսամբ կարծես լծված ծուխ էր ենդեղ, ամեն ասրան, որ ծերերը սենց պարսացրերին, այդ ծուխը, այս կոմենքոմ էր էթոմ իարկը, ոչ չկա էր, գնացիմ ես նստամ են վերջերը, կարծեք, որ էստեղ ամեն էստեղ են, ես նստամ մատ աթորի վրա ենդեղ, նայամ տեսում ոչ մոգ էլ չկա, սիրուն նստամ, ասամ տեսեմ ինչ են անում, իմ բանք էլ են, ասենց կնգնենք ետին, որ ասում են, չէ ման պաման տուրս կկա իրանց բերաններ, ինչ են անում էսրան, դուսամ չէ, շատ նորմալ երգում են, շատ սիրուն, շատ հոգևոր, հետո այդ ինգերներս հանգարս, որ ես իմ անում իմ տեսնում եմ ենդեղ, իմ ամիս ես վիճակս նայում եմ, ասում եմ, տես են իմ անում չանում, ես ինչ վիճակում եմ, հենց սենց, որ նայում իմ աթորների վրա, տեսամ, վահ, աստված եմ, ինչ կան լավ տեղապերը, պարկ, կես, ես քույրիկների, ես բաները ինչ է քիֆերը, մատ ես գում, չակ, ասում սիրում, մատ էլ ես գում, տեսամ, ամեն էլ ենդեղ աշները կողպեր են, ինչքան սադա մարդ են, ինչքան լավ մարդ կանց են ես է, հարկ տերոշ, լավ տեղ եմ եք է, ասում են եմ ձի գնած եջեղեցի, ինչու միջավ եմ չեմ գնաց է, սիրու նստած, մատ նայան տեսամ էլ հետև ոչ մոգի չկա, ասամ լավ ժամանակ հենց ես է, կամանց ծերս տարամ ես կամալակ ասանք ես տատարկենք հետո եմ իրսին, կամանց, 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 կամանց զիպը կաշեցիմ, մինչև եմ մեջտեղներ, որ կնացերիմ, այդ էր մոմենտը իմ գյանքից մեջ, մեր լեզիով, այսօրի լեզիով, որտև ես հավատք ունեմ աստվածը, եթե ուզենա ձեր հետ խոսա, իրենքը խոսա, անգլերեն չի խոսա, մեր լեզիով իմ ականջիս տակ մեզ սիրում, բայց պարզ, զորավոր, ձայն, ասավ, Միլթեն, լեխը, լա, Միլթեն էստեղ չէ, ես հիմա էլ, որ ասում եմ մեծև եմ ելնում, հենց են ձերս մնաց, վախ, վախացամ, շատ վախացամ, ասեմ ձեզի, ես գյանքից մեզ չին վախացե, վախացամ կամանց, ձերս կաշամ,
Şu rakam ne? İmanı mı var? Voş mu ki çıkan der? Şu rakam desem voş mu ki çıka? İmatsam ki o. Estek me mepanka. Estek mepan patahuma. Hentes mitki meçim çırakner var vaf. Dumi asa başlamak ver çatıra korcer arayın. Yes el frizim el imam. Ha, որտեվ շատ շամարացավ, ես վախանում եմ, չի մամին չանում, չիմ կարողանալ, ելնել, թե փախնել, ինչ անում, ես եմ մնացել եմ, մենակ նայում եմ, ես կոմենքոմ չկար, միջև ճրակներ վարավ, ես դուրս եկամ եմ վիճակից, տեսամ ամեն իմ ձի են նայում, որտեվ ես մենակ են դեղիմ, ամեն իմ ձի են նայում, ամենը ծծաղում եմ, փարք են տալիս, որովհետև հետո ինչ էր պատահել, մեր տարի իմ ձի աղոթերն, ես իմ ոտով են գնացել այդ եկեղեցին. Ամեն ասում էին, վաո, մեր աղոթներս մարդում բերեր եկեղեցի, նայեք հալապան, իմ եղբայրս էր այնտեղ կաները, լացում էր։ Ես ասամ, այդան, ես չեմ կարող էստեղ կանել, այս մարդկանց այն ինգերներից, այդ վիճակումն հալա, չեմ կանացել մեր այդ պատմությունը, որ ասեցիմ, չի էր պատահել, որ ուզեցիմ այդան բաներից վրև, աստիճաններից վրև, կողպեցին են դեղ ջահելները. Ah, desem amem artık server aranış araç asma parvese ki milten. Parvese ki milten. Cezi asem mi çelen jamalak vuş mu kimsi çer ase parvese ki. Vurte ve time kanse durs. Durs. Kimanar var et vicak es inşa çet et martı vicak çur satalis. Durs. Esen asma nimsi parvese ki. Yes, merci. Ben de vohmiyo takanım esim as. Ha. Hetu mu ankamış şöyle kam desem wow. Եղբայրդ վարդը գալիս է իմ Վատիկանում։ Եղբայրդ վարդը դեր օգնի մի քիչ կրոլակ մոլորակ, այսինքն սիրուն դուսում է ասած գալիս է ասամ հիմա ավոր ինչ որ արերենք հիմա ժամանակ է ծեծերին քիֆտային անելու մեզի։ Ես էլ ասենց պատրաստ ասեմ ճիշտ եմ ասում, ես պատրաստ բայց կանաց իրան եկավ ասավ բարևս եկե միլտան։ Բարում միլտան։ Բարևս եկ ու բարում միլտան։ Ես էլ Merci. Վերցրավ եմ ես այսպես գրկես բարակ ու քիչնած կոտրվիմ վերցրավ եմ ձի ես ասեմ ձեզի այս բաներն էր որ իմ ձի այս սերն է որտեվ իմ հայրս իմ ձի չէր գրկե ոչ մոգի իմ ձի չէր գրկե ես չիմ հիշում որ մոգի այնքան իմ ձի սեր ունա ես կարիք ունիմ որ մոգի կա ասի քեֆը ինչպես ա ես կարիք ունիմ որ մոգի իմ ձի գրկել ասում եք հա Իձև կենի մարդ հայր ունենա, մայր ունենա, որ էտի չունենաս։ Շատ դժվար է, չէ՞։ Այն մարդը, որ միջև հիմա չես տեսել, այն մարդը, որ միշտ կարծեր ես, որ քո ցանկը դա փչացրել։ Հիմա դու մե մարդին ես, որ վատություն ես արել, իրո մասին պատերի վրա ես գրել։ Գնացել ես ամեն ինչ արել ես, քոտը կողացել ես, փողը կողացել ես, մեքենան կոտրել ես։ Հիմա եկեր հա, ինձ ասվա բարև ես եկել եւ գրկում ա։ Սեր անում։ Ասա միտան ես ուզում եմ շատ շուտով քեզի տեսնեմ։ Ես ասամ, բայց ես ժամանակ չունեմ, ես full time եմ, ասեմ ձեզ ինչ ձեր, 8 ժամ պետք է մանկայինք փողի համար, 8 ժամ պետք է մանկայինք հերոին համար, 8 ժամ էլ պետք է մանկային որտեղ ես հիմա զրսկել, ես full time սատանայի համար գործում եմ, full time գանգի մեջ եմ, ասամ մե պանկա, ես ուզում եմ այնտես դուրս գամ, ասամ շատ լավ, կտեսնեմ ձեզի, հա, մոր կգամ, բայց այնտես դուրս եկամ, մենակ այնտես դուրս եկամ, այնտես որ դուրս եկամ, Մեփանեմ ձի ասեց, իմանում եմ անպայման սատանայի ցայնն էր։ Ասեց, «Էլ չկա էստեղ, այդ սեր ուրի ձև սերը, քեզի կբռնի, դու կենես ավադալցիալ, էսես բաներ, ենես կ»։ Հա, չիտաս այնտեղ, գիշեր էր արդեն, գնացիմ տեսամ, քանի օքի մատբանը ծակեր են այնտեղ, գրակ են դրել այնտեղ եւ մարդկանց կան, որ թուղթ են գցել, ցուրտ էր։ Եվ տականում են ես էլ կանամ այնտեղ մտածելով, որ թուղթ երվում է, էս բանը ծուխոտ է, գրակը, այդ թուղթը բարձրացնում է, թալում է դուրս։ Մանկամից տեսամ եմ ձի, էսենց էրվում եմ էս գրակի վրա, ես տեսում եմ ես։ Հենց էսենց, որ տեսում եմ, տեսամ ոչ մոգի չկա իմ մոտ։ Դու միաս է այդ նարգոթենի ավիսերները եկեր են, որ այնա տեսեր են, պախեր են, իմացեր եմ ես իմ միտքով, ավիսերը կավ ասավ, ինչ ես անում ես միլթան։ Իմ անուսը ճանչում են, արդեն իմանում են ով ենք։ Ես մատ նայամ, տեսամ ավիսեր, ասում եմ, հիմա ժամանակն ախեք երես։ Ասամ ոչինչ, ավիսեր, ես կայներ եմ էստեղ, մտացում եմ, որ ինձ եվ ես պրոբլեմից դուրս կամ։ Մատ ասենց խպավ էստեղից, ասամ կարծում ես, որ դուրս կգաս։ Հենց ասենց էլ կմերնես, կեղտոտ բան, ասենց խոսքեր ասեց, ես էլ ծայնս բարձացրամ,
Ասամ հիմա կտեսնես իզև կփրկվեմ, հիմա կտեսնես իզև ես գրակես ես սուրս կգամ, այն կնաց հետո շատ բաներն էլ իմձի խոսեց կնաց, ես կնաց իմձի շատ կպավես բանը, որ կնացիմ, ասամ չէ, պետք է որ ես հետամ եղբար Էդվարդին տեսնեմ, կնացիմ իրա վաղը, կնացիմ եղբար Էդվարդը հենց այն վիճակով որ կայիմ, կնացիմ դուրս ծեցա, հիմա մտամ ներս, ասամ այ մարդ ախ ես ինչ եմ արել, այ դա ո՞նտեղ գրերենք, դուրս ծեցա Քուրի կանայի դրա գինը այն ժամանակ չէր մահացե, եկավ դուրս բացավ, բարև ես եկե, վա, կարծես թագավոր ա եկա այստեղ, ես զարմանում եմ այսպես գործերը համար, բարև ես եկե, համեցեք, համեցեք, համեց, գնացիմ նստամ, եղբայր Էդվարդն էլ այնտեղ էր, շատ բարև եկեք է, նստանք իրար, անհայտը գնաց շուտ քեք բերավ, չմամ, կոֆե բերավ, վա, ինչ անում ես կնիկը, չիմանում ես ով եմ, նստանք խոսեցինք, դե Էդվարդ եղբարդը սկսավ այս կոմից ասել, այն կոմից ասել, շատ շատ ուրախ եմ ձեզ քեզի տեսնում եմ, ով, շատ ուրախ եմ ձեզ տեսնում է, բայց ես ամանչում եմ իմ ամեն Սիրանից, ասում եմ, այսքան լավ մարդ ունի, ինչու՞ համար ես այսքան վատություններ եմ արել, հետ ասամ, պարոն Էդվարդ, կարող եմ ծխախոտ ես ծխեմ, ասամ, այո, ծխի, ուզում ես ասենք հերոին էլ բերեն զրսկի, ասամ, չէ, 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 ասամ, չէ, ես, չէ, չէ, ես մենակ ուզում եմ ես ծխախոտ ծխեմ, չէ, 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 ասավ հանգիստ ենի, իմ համար գյանք